Ասենք թե ձեր գլխին թափվում է բավականին մեծ գումարներ, հարստություն, սենց երկնքից էլի եւ այլը։ Այն թվերը, որոնք ծնվել են, կապ չունի որ ամսի։ Ես քիչ անց կասեմ ձեզ, որպեսզի օրինակ հասկանաք, հա դրանք որն են։ Առաջինը, ովքեր ծնվել են 1 թվանշանի ներքո, 10 թվանշանի, 19 եւ 28, երկուսին գումարում մենք 8 հանում է 10, 1-ին 0, 1, հա, 1 թվանշանների մասին է խոսքը։ Ձեր հետ ինչ կարա լինի, որ այդքան փող է գալիս ձեզ, բավականին ագրեսիվ եք դառնում մարդկանց հանդեպ։ Ովքեր ծնվել են 2-ին, 11 թվանշանի ներքո, 20 թվանշանի ներքո եւ 29 թվանշանի ներքո կապ չունի որ ամիսն է, դուք կարող եք դառնել խաբեբաներ եւ կարող եք հա, այդպես գումարներ աշխատել առանց ամոթի։ Ովքեր որ բայց ոչ բոլորը 50-50 նաեւ այն մարդիկ ովքեր ծնվել են 3-ին, կապ չունի որ ամսվա 12-ին, 21-ին եւ 30-ին, այստեղ դուք կարող դառնաք բավականին գոռոզ, հա, որ խոսքի մինչև դա այդպես չի։ Ովքեր ծնվել են կապ չունի որ ամսվա 4-ին, 13-ին, 22-ին եւ 31-ին, դուք կարող եք ձեր էմպաթիան, հա, ուրեմն կորցնել։ Ովքեր ծնվել են 5, 14 եւ 23 թվանշանի ներքո, այստեղ դուք կարող եք դառնալ բավականին ժադնի, հա, այսինքն ժլատ։ Ովքեր ծնվել են 6-ին, 15-ին եւ 24-ին, դուք այստեղ կարող եք գայթակղությունների հանդիպեք ձեր ճանապարհներին եւ չի բացառվում տրվեք այդ գայթակղություններին եւ ունենաք խնդիրներ։ Ովքեր ծնվել են 7 թվանշանի ներքո, 16 եւ 25 թվանշանի ներքո, դուք կարող եք ինչ որ ուրեմն ձևալ քարտը ինչպեսին է, հա, դուք կարող եք ինչ որ գայթակղության տրվել եւ ոնց ասեմ գտնվել ինչ որ կախվածություններից մեջ ընկնել դա կարա լինի նարկոտիկ, հա, ինչ որ սիրային արկածների մեջ ընկնեք, կրիմինալի մեջ եւ այլ ոչ այնքան հաճելի։ Ովքեր ծնվել են 8, 17 եւ 26 թվանշանների ներքո, այստեղ դուք կարող եք ձեր վստահությունները կորցնել մարդկանց նկատմամբ։ Իսկ ովքեր ծնվել են 9, 18 եւ 27 թվանշանների ներքո, դուք կարծես ապրում եք վախերով, բայց շատ է զուր, որովհետեւ վախենալու ոչինչ չկա։ Իրականում դա իլյուզիա է։ Բարձր